Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Պանդովմազյան, հայտարարության հետ կապված մեկնաբանությունը չեմ կարող։ Իսկ ընտրության հետ կապված դահլիճի Պանդովմազյան, ձեզ համար զարմանալի չի եղել, դատական իշխանության ներկայացուցիչները փաստորեն հյուրընկալել են գործադիր իշխանության։ Պանդովմազյան, նախկին պաշտոնյաների եք դատում, լինելով նաև դատախազական համակարգում գործունեություն իրականացնել, տարբեր գնահատականներ են հնչում, ունե՞ք այդ գնահատականներին ձեր պատասխանները։ Մեր պատասխանները արտացոլում են դատական ակտերում։ Բայց արձագանքները արձանագրվում են, օրինակ, ԵԺԿ նիստերում, արձանագրում են Հայաստան քաղաքբանտարկյալների առկայություն, պարոն Դոլմազյան։ Դատարանները արդարադատություն են իրականացնում, չեն զբաղում քաղաքական հայտարարությամբ։ Պարոն Դոլմազյան, քաղաքական հայտարարությունը իրավական խնդիրների մասին բարձրաձայն է։ Սիրում իշխան Արմեն Աշոտյանը, դա վրի փակեր, թե պարզապես իրոք այդպես է, ոնց կմեկնաբանեք, միանշանակ չեն կալվել ձեր այդ հայտարարությունը։ Դե ձեր ընկալումներում դուք եք։ Ձեր ընկալումներն եմ ուզում իմանալ։ Ինչպես է գնահատում, պարոն Դոլմազյան, լավ դահլիճը։ Բաց են գնահատում։